Իլոշի քլորիս գաժոնույս գամը մոծամուլի թրամետի ծլիս ախալ գազդած ուխել սավատ ոպոշի գարդայիցվալա, լաշան արիմանձի աստմիտի խո դավադաբուլի մոծամուլի շադագատքի միսի ճամթելովիս նուգամարովա Իլոշի քլորիս գաժոնույս շետեկատ դազարալևուլի թրամմետից լիս լաշանարի մայնձը մոծամլիդան շվիդիտղիս շեմդեկ լինիկաշի կարդայիցվալա, մազմ կուրնալովա աստմուրի դահավադեպիս պոնձը ուտարդեպոտա։ Ինգորուկոս կլինիկաշի Ուլիս կաչերևա դավիկսիտով սիպտիլի։ Սամի ուլիս լաշանարի մանձը բեպի աստային աստաչին ավտոբուսիտ բրունդեպոտա։ Հոգորս թվիտ վխիլու ալեպի խոբի են կլոր մազուստատ իմ դրոս կաժոնա ռոդեսաց մգզավրե� Հոգորսկի սունի իկսնես խալխի դայի պանտախոլու լաշանարի մանից է ատքիլ զետարչենիլ որսուլ կալսադա մոխուս կալբատոնս ավտոպուշին են չամոսուլ շեղ մարեպոտա։ Ալբատ իմիս գամորու արի խոդացուլի սպիրոբեբի ռոմելից ունդախոպիլ Հայ պանտապուտից միր ոտադա չեմ իտարը տխետավի մուխմոտ մուկ այդ հիրգոգոյպս ուգոր մուատրևդն են։ Միլոշի քլորիս կաժորմիս ծակմեզը սամարդլադամցավորմը մոմխտարիտան ռամդենի մեսաչի դաղակավես ավզեպիս մխոբելի կոմպանիա Քրիստալիս դիրեկտորի, լևան դավութաշվելի, տղեսկի կիտևերթի ադամիանի Սենտիմել GMG-ս դիրեկտորի կոչակ ուլեջիշվելի Ori orsuri.